Անկախության 30-րդ տարում արդեն որերորդ անգամ Հայաստանը պետականության, ինքնիշխանության հերթական քննությունն է հանձնում։ Հոկտեմբերի 27, մարտի 1, Արցախյան երկրորդ պատերազմ, այս իրադարձություններից յուրաքանչյուրը շոշափել է մեր երկրի, մեր պետության, մեր պետականության, գոյության հարցը, ինքնիշխանության հարցը, ընդ որում երեքն էլ ներքին թե արտաքին, նույն, գրեթե նույն դերակատարներով։ Երեքում էլ թիրախը եղել է հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովրդի հավաքական կամքը, Հայաստանի պետականությունը։ Մի ամբողջ պատերազմ էր պետք, որպեսզի բացահայտվեր, որ մենք ըստ էության կեղծ պետություն ենք կառուցել իր բոլոր ինստիտուտներով, բոլոր կառուցակարգերով, այդ թվում կեղծ է եղել բանակը։ Փրկիչները պարզվեց, որ միայն ընտրություն չեն կեղծել։ Փրկիչները կեղծել են ամեն ինչ, և դրա մեկնարկը տրվել է 97 թվականին, երբ ՎՈԻՆ-ը, Հայաստանում նշանակվելով վարչապետի պաշտոնում, ըստ էության շեղեց Հայաստանը բնական ընթացքից և ամբողջությամբ բանակն էլ ծառայեցրեց երկրի ներսում մաֆիայի, օլիգարխիայի քրեական իշխանության վերահսկողությունը երկարաձգելու նպատակին, և զարմանս մեր բոլորի բանակն էլ առանձին զինվորականներ այս կամ այն կերպ ցանկացան մաս կազմել այդ մաֆիային, այդ հանցավոր շրջանակին։ Քաղաքական արկամիջավայրը թույլ չի տալիս, որպեսզի մենք անաչար կերպով ուսումնասիրենք պատերազմը, պատերազմի հանգամանքները, պարտության պատճառները և պարտության իրական մեղավորներն էլ, ովքեր տարիներ շարունակ խոսել են հերոսական և հաղթական բանակի մասին, շատ հետաքրականորեն առաջին օրից պատերազմի ավարտի մեկնարկից ի վեր գործող իշխանությանը մեղադրել են ոչ թե պատերազմում չհաղթելու, այլ ավելի շուտ չհանձնվելու մեջ։ Իշխանությունը պարզվեց դավաճան է, որովհետև ըստ ԷԿ կովերի փորձագետ, մասնագետ, Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցրած անձնավորության, Հայաստանը ատոմակայանի թափոնները չի թափել ադրբեջանցիների գլխին։ Մեր ժողովուրդն ամեն ինչ տվել է բանակի համար, իրենց զավակներին, հեռանկարը լավ ապրելու վաղվա օրը, դրամ դիմաց ըստ էության բանակից ստացել է դաժան պարտություն։ Պատերազմը սկսվելուն պես հաշված ժամերում ակնհայտ դարձավ, որ առնվազն 25 տարի ոչ միայն իշխանությունն է զավթված եղել Հայաստանում, այլև տասնյակ տարիներով հետևողականորեն լափել են մեր երկրի անվտանգությունն ու հաղթանակը։ Միակ իրական հաղթանակը, որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչայանը տարել են բանակով, եղել է մարտի 1-ին տարած հաղթանակը սեփական ժողովրդի նկատմամբ Երևանի կենտրոնում, երբ ըստ էության բանակը ներքաշվեց քաղաքական գործընթացների մեջ, երբ գնդակահարվում էր հայ ժողովրդի ազատության ոգին։ Շատ կարևոր է, որպեսզի այս դալիճում մենք պատասխանենք հարցին. Ջրբաժան ամսաթիվը սեպտեմբերի 27-ն է մեզ համար, թե նոյեմբերի 9-10-ը։
Ինչից ենք մենք ցասման մեջ, պատերազմից թե հայտարարությունից։ Գուցե եւ երկուսը միասին։ Պարտության հայտարարությունը մեզ բոլորիս ցնցեց, որովհետեւ մենք բոլորս սովոր էինք ապրել հաղթողի կարգավիճակում։ Եվ հետաքրական է, որ հայտարարությունը ստորագրելու մեջ մեղադրողներն առնվազն անմեղսունակ են, որովհետև չստորագրելով մենք հասկանում ենք, թե ինչպիսի անդառնալի նորանոր կորուստներ կարող էինք ունենալ, և ինչպիսի հետևանքներ կարող էր դա առաջացնել։ Ամենամեծ դավաճանություն նստիս սեպտեմբերի 27-ն էր, սեպտեմբերի 27-ը հնարավոր դարձնելը։